Բաղրատյան, դուք ներկայացնում եք հանրությանը հայտնի քանաքերցի տույ մականվամբ Արտուր Ղազարյանի և ևս նրա մեկ թե երկու ընկերների սպանության գործով նրանց շահերի պաշտպանն եք։ Այս օրերին արդեն ինչքան ժամանակ է դատական նիստեր են տեղի ունենում, ինչ-որ վերդիկ պետք է հրապարակվի, թե հրապարակվել է, և նաև մամուլում տեղեկություններ, համացանցում տեղեկություններ տարածվեցին, լուրեր տարածվեցին, որ կարծես թե փորձ է արվում ինչ-որ ձևի այս կստանալի հանցագործությունը, սպանությունը, ոչ թե սպանությունը, այլ սպանությունները ծածկադմփոց անել, դա ոչ թե իմ տեսակետն է, իմ կարծիքն է, այլ համացանցում նման տեղեկություններ ենք հանդիպել։ Կխնդրեի որպես փաստաբան, ով ավելի շատ է տիրապետում այս գործին, ձեր տեսակետը, ձեր կարծիքը, ինչը հավանաբար նաև մահացածների հարազատների կարծիքը կլինի, էլի։ Կխնդրեի ներկայացնեք, դուք կիսում եք այն մտավախությունը, որ հնարավոր է դատական ակտ, վերջնական ակտը կայացվի այնպիսի ակտ, որը որ ասում է էփա ծիծաղն էլ բերի։ Հարգելի պարոն Շամշյան, շնորհակալություն հարցազրույցի համար։ Նախ ներկայացնեմ գործի հետևյալ հանգամանքները։ Գործը ըստ էության քննում է երկու դատարանում Երևան քաղաքի, մեկը գտնվում է Աջափնյակ դատարանում, մեկը գտնվում է Մասիվի դատարանում, Շահվերդյանի կազմով և Մկրտչյանի կազմով Աջափնյակում։ Ինքը ինչի է այդպես կիսվել, դե մեղադրյալներից մեկը ավելի ուշ է։ Բացահայտվի դրա համար երկու տարբեր դատարաններում է քննվում։ Այո, տենց մամուլում հրապարակումներ եղել են, գործի մանրամասները շատ չծավալվեն գործի մանրամասները, նախ բացառում են, որ արդարացման վերդիկտ պետք է կայացվի, ամսի 10-ին է հրապարակումն լինելու Մասիվի դատարանում Շահվերդյանի կազմով։ Այս ամսվա 10-ին օգոստոս։ Այս ամսվա 2-3 օրից։ 2-3 օրից, այո։ Եվ մամուլում ձեր կողմից հիշատակված մտավախությունները մենք չասեմ կիսում ենք, թե չենք կիսում, և դա իրավական ինչ հետևանքներ կունենա, ուղղակի եղել են ապացույցներ գործի մեջ, եղել են ապացույցներ, որոնք Մամայ Շահվերդյանի կողմից, դատարանի կողմից ճանաչվել են անթույլատրելի ապացույցներ։ Ըստ էության անթույլատրելի է ճանաչվել Արտուշ Սիմոնյանների բնակարանից խոզարկությամբ վերցված DVR սարքի հիշողության կրիչը, ինչը պարունակել է դեպքի մանրամասները, դեպքի կրակոցի, առաջի կրակոցի և ընդհանրապես Արտուր Ղազարյանի, Արտուր Բորյանի և Արայիկ Խաչատրյանի մուտքը վերջիններիս բնակարան, ինչպես է եղել և շատ այլ հանգամանքներ։ Եթե չեմ սխալվում, նաև ստուգողական կրակոց, այդպես էլ մամուլում գնաց։ Եղել, այդպես էլ է եղել։ Ըստ էության ես այդ ապացույցի մասով կարճ ներկայացնեմ, որպեսզի ձեր համար է պարզ լինի, ինքը ըստ էության այդ ապացույցի վերաբերյալ մենք ունենք դատական ակտ, որ ճանաչվել է անթույլատրելի այդ ապացույցը, տեսաձայնագրությունը ամբողջությամբ։ Բայց դեպքի վայրը մնացել է, դեպքի վայրի արձանագրությունը մնացել է, որտեղ ավտոնոմ ապացույց և այդ ապացույցը օգտագործվում է քննության ընթացքում։ Իսկ դեպքի վայրի այդ տեսագրության վերաբերյալ ինչը ճանաչվել է անթույլատրությամբ, մենք ունենք բազմաթիվ վկաների, մեղադրյալների ցուցմունքներ, որոնք ըստ էության հաստատում են այն հանգամանքը, ինչը որ եղել է։ Արտուր Ղազարյանի կողմից մենք ունենք վկայի ցուցմունքներ, վկա, ականատես վկայի մասնախոսքը, որը նաև ճանաչվել է դուժող, բարեբախտաբար ողջ է մնացել այդ հրաձգությունից, և ինքն էլ է ներկայացրել իրականում ինչ է եղել այդ Արտուշ Սիմոնյանից բնակարանի։ Իսկ այն մտավախությունները և պաշտպանական կողմի ներկայացած այն հանգամանքները, որոնք որ եղել են Արտուր Սիմոնյանի և Արտուր Բորյանի և Արայիկ Խաչատրյանի կողմից եղել են մուտք գործելու և վերջինիս կյանքին վտանգ սպառնացող հանգամանքներ, դա իրականում չի համապատասխանում, որը մենք պաշտպանական մեր ճառում նաև դա ներառել ենք, որ չի կարող, հնարավոր չի 6 հոգով գան մեկի բնակարան, որտեղ 6 հոգի են և փորձեն 6 հոգով 6 հոգու սպանել։ Դա անհնարին է և տեսաձայնագրությամբ էլ է երևում, թե ոնց է Արտուր Ղազարյանը իր ընկերների հետ մեքենայով, իրենց անձնական մեքենայով
բացվում է դուժողի մեղադրյալներից Արտուշ Սիմոնյանից բնակարանի տան դարպասը Տան բակի բնական չէ, բակի դարպասը։ Նրանք ավտոմեքենա մուտք են գործում բակային հատված, շրջում են բակում, այնուհետև փորձելով որ դուրս գան, այնտեղ կար շոսացություն եւ դուրս չեն գալիս, այնտեղ արդեն լինում է հրաձգություն եւ իրականում զավեշտ է, որ եթե մարդը գնում է մեկի տուն, որ մարդկանց սպանելու, դարպասը չեն բացում, ասում մեքենա եկեք ներս։ Էստի համեցեք էլի։ Հա, էստի համեցեք եւ այնտեղ կատարեն որոշակի ոչռագործություն։ Իսկ այդ ամենը դատարանը հաշվի չի առել, հա, տեսա ձայնագրության նյութերը։ Ես այդպեսի տեղեկություններ ունեմ, որ դատարանը ասել է դա օգուտ չի տա, գործին օգուտ չի տա, բայց չէ որ Հայաստանում բազմաթիվ նմանատիպ դեպքեր կան, նույնիսկ ոչ թե միայն նմանատիպ, այլ նաև ավտոմեքենաների գողության դեպքեր, բնակարանային գողության դեպքեր, խանութների թալաններ, երբ որ տեսախցիկները հիմք են համարվել։ Իհարկե, նայեք, հարգելի Շամշան, ինքը շատ իրավական տերմինոլոգիաներ չօգտագործեմ, ինքը բնակարանը եւ բակային հատված ինքը մի գույքային միավոր է։ Եթե դատարանը պատճառաբանում է, որ բնակարանից է այդ DVR սարքը վերցրել եւ դրա համար հարկ է եղել որոշում, այս դեպքում քննիչի դատախազի որոշում բնակարանից որոշակի գործողություն է կատարել, բնակարանը եւ բակային հատվածը դրանք մեկ գույքային միավոր են եւ հանդիսացել են դեպքի վայր։ Իսկ դեպքի վայր նախորդ կարգավորումներով քննիչի իրավասու է առանց որոշում կայացնելու կատարելու դեպքի վայրի զննություն։ Մենք դրա անհամաձայնությունը մենք հայտնել ենք նաև այդ անթույլատրելի ապացույց ճանաչելու մասին որոշման առարկության մեջ, բայց դա հաշվի չառնվեց դատարանի կողմից եւ դա ճանաչվեց անթույլատրելի ապացույց, նոր կարգավորումները դրա բողոքարկումը ներկա փուլում մենք հնարավորություն չունենք, բայց վերաքննության փուլում հետագայում մենք իրավունք ենք ունենալու այդ հանգամանքը վիճարկելու։ Այստեղ ես կուզեմ շատ հակիրճ ներկայացնել նաև այդ ապացույցը այլ դատարանում ներկայացած, ինչ ես մատնշեցի Աչափնյակ դատարանում, որը որ դատարան Մկրտչյանի նախագահությամբ իրականացող դատականության մենք ներկայացել ենք այդ տեսագրությունը, նույնը ինչը ներկայացել ենք Մանվել Շավերդյանի նախագահությամբ քննվող, Մանվել Շավերդյանը մեր տեսագրությունը ներկայացած որպես այլ աղբյուրից ստացված տեսագրություն, նա չընդունեց որպես ապացույց։ Իսկ Աչափնյակի դատարանը մեր կողմից ներկայացած ապացույց որպես այլ աղբյուրից ստացված ապացույց մենք ներկայացել ենք եւ այդ դատարանը ընդունել այդ ապացույցը որպես այլ աղբյուրից։ Այսինքն ստացվում է իրավիճակ, երբ որ երկու տարբեր դատարանում նույն գործի վերաբերյալ ըստ էության տարբեր որոշում է կայացվել։ Մի դեպքում Մանվել Շավերդյանը ճանաչեց անթույլատրելի ապացույց մեր կողմից ներկայացված տեսագրությունը որպես այլ աղբյուրից ստացված չընդունեց, ինչը նախադեպային նոր որոշում կա դրա հետ կապված։ Շրոբեկը ասում որ պետք է այն ընդուղի որպես այլ ապացույց, այլ աղբյուրից ստացված ապացույց։ Բայց Աչափնյակի դատարանը այն ընդունել է, հետազոտվածը համարել եւ կցել է քրեական վարույթին։ Այսինքն մենք այնտեղ էլ ունենք անթույլատրելիության որոշում, բայց դեռևս չունենք դատարանի կողմից կատարված որոշում։ Մի խոսքով այդ ապացույցի վերաբերյալ կնշեմ այդքանը եւ իսկ ինչ վերաբերվում է որ կլինի արդարացման թե չի լինի արդարացման վերդիկտ, ես դա ոչ թե բացառում եմ, դա կլինի ինչ-որ շատ զավեշտ կլինի, երբ որ տան մեջ ինչ հիմնավորում ուզում է լինի, որ մարդ մուտք գործի, օրինական մուտք գործելու դեպքում գնդակահարեն մարդկանց եւ ազատվեն պատժից։ Ցանկացած անձի անմեղության կանխավարկած է նաև առաջնային պլան բերելով եմ ասում դա, ոչ մեկի անմեղությունը չեմ խախտում, բայց պետքա ոչ թե պետքա լինի, այլ մենք ակնկալում ենք, որ պետքա լինի արդարություն եւ իրականում պետքա լինի մեղադրական վերդիկտ եւ իրականում ցանկացած անձի գործողություններին, ցանկացած այնտեղ գտնվող անձանց գործողություն պետքա տրվի ճիշտ թերահավական գնահատական։ Այսինքն դուք մտավախություն ունեք, որ հնարավոր է Արտուր Ղազարյանի եւ մյուսների սպանություն կատարողներից որոշ մարդիկ արդարացվեն։ Հարգելի Շամշյան, տես մտավախություն, որ ասում ենք ունենք դա համ ճիշտ կլինի, համ սխալ կլինի, մենք մտավախության մասին չենք ասում, մենք ակնկալում ենք, որ պետք է լինի արդարություն։ Իսկ արդարությունը հաստատ լինելու է։ Արդարացի դատավճիռ։ Արդարացի նաև դատավճիռ։ Արդարացի վերդիկտ լինի, այսինքն անձիկ, ովքեր կատարել են իրենց գործողություններին բնութագրող գործողություն, պետք է իրականում իրենց նկատմամբ արդարացի վերդիկտ լինի։ Այն է մեղադրական վերդիկտ, ինչը մեղադրական եզրակացության վերջիններից մեղսագրված է որպես հանցագործություն։ Իսկ եթե վճիռը կայացվի եւ ըստ ձեզ ոչ արդարացի լինի, ձեր հետագա քայլերը։
Հետագա քայլերը զուտ իրավական են լինելու, չի բրծնում գործը առաջի ացաններում, կա վերաքննություն, մեր բողոքարկում վերաքննության դատարանը, վերաքննիչ դատարանը, դատաքննություն եւ համոզված եմ, որ այդ գործը վերջնականում ամենավերջում լինելու այն վճիրն է լինելու, ինչով որ այդ գործ ուղարկվել է դատարան։ Չի կարող ուղղակի այսպես ստացվի, գիտեք, մի իրավիճակ, երբ որ մենք գործ ենք ունենում ոչ թե արդարադատության հետ, այդ տրադիցիաների հետ, այսինքն եթե ձեր տուն մարդը եկե, դու լրիվ իրավունք ունես այդ մարդուն սպանելու անհիմն։ Ու ես կուզեի կուճուրը գործից նաև հանգամանքներ ներկայացնեմ։ Արտուր Ղազարյանը, երբ որ Արտուր Բորյանի, Արայք Խաչատրյանի, Ջաբուրյան Գևորգի, Գերամ Ղազարյանի հետ մտել են վերջիներիս տուն, հրազեն եղել է մենակ Արտուր Ղազարյանի մոտ, ինչը որ եղել է օրինական պարգևատրված ատրճանակ։ Դա էլ է խոսում նրա մասին։ Իսկ առաջին ով է կրակոցներ արձակել։ Առաջի կրակոցը ըստ գործի նյութերի եւ ըստ տեսագրության առաջի կրակոցը արձակել է Արտուր Սիմոնյանը Արտուր Ղազարյանի ուղղությամբ։ Ինչով նաեւ մենք ունենք դուժովի ցուցմունք, որը որ ասում է, որ առաջի կրակոցը եղել է Արտուր Սիմոնյանի կողմից։